Գյուղական համայնքը երկրի զարգերակն է, ցանկացած կայացած տնտեսություն ունեցող պետության հիմքում ընկած է նաև գյուղը։ Անասնապահություն, հողագործություն ու այլ կարևոր աշխատանքներ, առանց որոնց զրկված կլինեինք բազմաթիվ բարիքներից։ Բացառիկներն են, սակայն, համապատասխան կարևորություն տալիս գյուղացու խնդիրներին, առավել ևս սեփական միջոցներով լուծում դրանք, դժվար պահերին աջակցում գյուղացուն։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը այդ բացառիկներից է, ով բացի միլիոնավոր դոլարների ներդրումները ամենատարբեր ոլորտներում իր կապերն ու հասարակական դիրքն օգտագործելով նպաստում է մի շարք ծրագրերի իրականացմանը։ Համայնքներում ցանկացած զարգացում, առաջընթաց ու ներդրում կապում են Կարապետյանի հետ, խոսում անվերջանալի օրինակներով։ Այնպիսի համայնքային և միջհամայնքային ճանապարհներ, ինչպիսի կարկային Տաշիրի տարածաշրջանի մի քանի տասնյակ համայնքներում, չկան անգամ Հայաստանի խոշոր քաղաքներում, նույնիսկ մարզկենտրոններում։ Այս ներդրումը ևս ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ձեռագիրն է։ Պատգամավոր Կարեն Կարապետյանի ներդրումներով մասնավոր և պետական հնարավորությունների գործադրմամբ համայնքային ու միջհամայնքային ճանապարհներ են նորոգվել, կառուցվել ու վերակառուցվել Տաշիրի տարածաշրջանի Մեծավան, Սառչապետ, Նորաշեն, Պետրովկա, Բլագադարնոյե, Կատնարատ, Լեռնահովիտ և այլ համայնքներում։ Հարյուրավոր կիլոմետրանոց ճանապարհների կառուցման համար հեշտ է կռահել, թե որքան գումարներ են ծախսվել, որոնց ներդրումը ինքնանպատակ չէ։ Կարեն Կարապետյանի նպատակն է հնարավորությունների սահմաններում համայնքը դարձնել առավել հարմարավետ, որ օր ու գիշեր արարող ու արդար քրտնինքով հաց ստեղծող գյուղացին դժվարությունների պատճառով չմտածի իր բնորանը լքելու մասին։ Մենք շատ երախտապարտ ենք իրանց, շատ շնորհալի մարդիկ են, թող այդպիսիները լինեն, շատ լինեն օգուտ հասարակության։ Ճանապարհը կառուցել է մարդը, սաղ տենում եք, ասֆալտապատը, ցիրուն, գյուղն առաջ խոսեն չէր։ Նա այն մարդն է, որոնք ծնվում են 100 տարին մեկ, դա պարզ է ձեզ։ Մենք պարտ ենք, որ այսպիսի պատգամավոր ունենք։ Տարածաշրջանի մի շարք համայնքներում էլ մեծ խնդիր էր խմելու ջրի բացակայությունը։ Կրկին Կարապետյանի նախաձեռնությամբ նշված հնարավորությունների գործադրմամբ ջրամատակարարման ցանցի բարելավման աշխատանքներ են տարվել Սառչապետ, Նորաշեն, Մեդովկա և Լեռնահովիտ համայնքներում։ Այսպիսով նշված համայնքներում այլևս ստիպված չեն զրկված լինել որակյալ ջրից, որի փոխարեն նախկինում կամ ոռոգման ջուր էին օգտագործում կամ ջրհորի։ Գյուղացու կենցաղը բարելավելու նպատակով մի շարք համայնքներում էլ միջոցներ են հատկացվել գազամատակարարման ցանցի բարելավման համար։ Կապույտ վառելիք արդեն հասնում է Մեծավան, Նորաշեն, Սառչապետ, Պրիվոլնոյե, Կատնարատ և Լեռնահովիտ։ Նշված համայնքներում նշված խնդիրների բացակայությամբ ավելի հեշտացվեց գյուղացու կյանքը, որն էլ Կարապետյանի գլխավոր նպատակն է։ Սառչապետ համայնքում օրինակ լավ են հիշում խորհրդային միության տարիներին ջուր ու գազ չկար, ճանապարհներ ևս, նույնը կարելի է ասել նշված համայնքներից շատերի մասին, այսօր պատկերն այլ է։ Խոհանոցին պետք չի։ Լավ մարդին, բարի մարդին, ազգասեր մարդին, կամեցող մարդին, չունեցողին օգնող մարդին, էլի ճսիմ, ծաղ համայն աշխարհին օգնած են։ Արելա Կարեն Կարապետյան, ամեն ինչ տեղում, ամեն ինչ կարգին, ամեն ինչ լավ է, մենք շատ գոհ ենք։ Նոր մարզի Լեռնահովիտ համայնքի դպրոցն է նախատեսված մի քանի 100 աշակերտի համար, կառուցվել է Կարապետյանների ընտանիքի կողմից։ Ժամանակակից այս կառույցը մարզում նման է չունի։ Բացի Լեռնահովիտ համայնքի ժամանակակից ստանդարտներին համապատասխան դպրոցի ու մանկապարտեզի կառուցումը, միջոցները տրամադրվել նաև Միխայելովկա և Բլագադարնոյե համայնքների դպրոցների վերանորոգման նպատակով, ևս մեկ անգամ վերահաստատելով ընդգծված ուշադրությունը կրթության ոլորտի նկատմամբ։ Գյուղական համայնքների երեխաները ևս պետք է կրթություն ստանան հարմարավետ պայմաններում, սա Կարապետյանի համար սկզբունք է, նրա նպատակն է երեխաներին լիարժեք դրսևորվելու հնարավորություն տալ առաջին քայլերից սկսած, որի արդյունքում կունենանք կրթված, չկոմպլեքսավորված ու առաջադեմ սերունդ։ Շատ ուրախ եմ և շատ հպարտ եմ, որ ունենք Կարեն Կարապետյանի նման մարդ, աշխարհում եք ճանաչված, բարի հոգի, կամեցող և միշտ մարդկանց աջակցող, մարդկանց կողքին կանգնող և ամբողջ հայազգությանը
օգնող դժվար պահերին։ Երկար տարիներ կյանք, առողջություն, բարեկեցություն, ինչքան կարա թող երկար ապրի, առանց որևէ մի խոչընդոտների։ Առանց մեր միջամտության, այսինքն ոչ մեկ կնում ենք խնդրում, իրանք նախատեսում են, որ սենց պտելն ես կամ պտոլ ես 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 ես։ Գյուղական համայնքներում մեծ խնդիր է նաև անասնակերի ձեռքբերումը, շատ հաճախ, հատկապես ձմռանը, գյուղացու միակ ապրուստի միջոցը անասնապահությունն է, սակայն անասնակերի բացակայությամբ պայմանավորված շատերը ստիպված մորթի են ենթարկում կենդանիներին, լուծում այս օրեական խնդիրը հարցականի տակ դնելով վաղվա օրը։ Գյուղացիների այս խնդիրը լուծելու նպատակով պատգամավոր Կարեն Կարապետյանը աջակցություն է ցուցաբերել բազմաթիվ գյուղական համայնքների հարյուրավոր տնտեսությունների։ Պատգամավորը միջոցներ է հատկացրել Մեծավանի հիվանդանոցի վերանորոգման ու սարքավորումներով վերազինման, Ծորամուտ համայնքում հեռուստաաշտարակի տեղադրման և բազմաթիվ այլ աշխատանքների համար, և որ ոչ պակաս կարևոր է, Լեռնահովիտ համայնքում Կարապետյանների ընտանիքի կողմից եկեղեցի է կառուցվել, Կարապետյանի կողմից միջոցներ են հատկացվել գյուղում գտնվող 18-րդ դարի եկեղեցու վերականգնման նպատակով։ Տարածաշրջանի բոլոր համայնքների դպրոցների տարական դասարան հաճախող երեխաները մշտապես ստացել են պայուսակներ ու գրենական պիտույքներ, ամանորյա նվերներ։ Վերջին զանգի արարողությունների համար դրամական միջոցներ է հատկացվել շրջանավարտներին, սննդամթերք է հատկացվել բոլոր համայնքների բնակիչներին ու մանկապարտեզներին։ Միջոցներ են տրամադրվել բնակիչներին բուժման նպատակով, բարձր առաջադիմություն ունեցող, բայց սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների ուսման վարձն է փոխհատուցվել։ Մեկ կապակցությամբ կարելի է ասել, խոսք է գնում միլիոնավոր դոլարների մասին, որոնք Կարեն Կարապետյանը ներդրել է Տաշիրի տարածաշրջանի գյուղական համայնքներում, նպաստելով համայնքների ենթակառուցվածքների զարգացմանն ու գյուղացու հոգսերի թեթևացմանը։ Սկզբունքորեն երբևէ խոստումներ չտալով, Կարեն Կարապետյանը սովորաբար իրականացնում է այն ծրագրերը, որոնց կարիքը կա, լիարժեք գործի դնելով հայ մարդու և պատգամավորի իր առաքելությունը, ի նպաստ ազգի բարեկեցության, և սրանով ամեն ինչ ասված է։